Բարև եք ուզեմ հարգելի հեռուստադիտողներ, էս Արմեն Բարսեղյան եմ, եթերում եմ տեսակետ հաղորդաշարը։ Շուտով անից արդեն չէինք հանդիպել առաջին հերթին ջատկարջ, շնորհավորեմ բոլորիդ նոր տարին եւ Սուրբ Զատիկը։ Կանկանան որ այս տարի ունենանք հաջողություններ, հաղթանակներ եւ առանջատ հաջողություններ։ Այսքանով կուզենամ բավարարել ճոխ շնորհավորանքներից ձերս կփահեմ ինձ։ Բայդենի ռեժիակը չի։ Սկսենք այստեղից ԱՄՆ-ից։ Բայդենի ռեժիակը, որը ստեղծել է ԱՄՆ-ում քաոսը առաջացնում, Բայդեն-Թրամփ այս հակամարտության մեջ գլոբալիստներ, թրամփիստներ եւ այստեղ էլ հասարակությունը կիսվել է թե հայերի մեջ, թե ամերիկացիների մեջ կան 트րամփիստներ, ովքեր աջակցում են 트րամփին եւ կան դեմոկրատներին աջակցող գլոբալիստներին եւ այլն։ Այնիշορ կար <table> կա տարվել է այսօր կոնգրեսում, սա աննախադեպ էր իր պատմության մեջ այդպեսի դեպք նախադեպ ընթարած չէ եղել, որ կոնգրեսը վրա հարցակվեն, այնպես չի որ լուրեր են տարածվում իբր սպիտակ տանն են հարցակվել, ոչ հարցակվել են կոնգրեսիի շենքի վրա անկաներ խուժել են ներս, քարաբիլավոր, կանխամ սպանված եւ ինչեւ հիմա այնտեղ գտնվում են այդ ներխուժացները, Թրամփը Պարետային ժամի օզում հայտարարել, բանակին է զո, Կոչում, որ Պարետային ժամը մտնեն վերահսկեն իրավիճակը եւ այլն, եւ այդ ամենին չի գալիս է նրանից, որ այս ցենտրոցները կեղծվել էին։ Ջորջիայում, Միչիգանում, Նևադայում, Աริզոնայում եւ այլ ցաների հաշվարկի պատճառով սենատում ռեպուբլիկաները կորցնում են իրենց մեծամասնությունը։ Սա ամերիկյան իրականությունն է, այո, այս այն, այն երկիրն է, որ շատ շուտ ամեն ինչ իր տեղը կկնգնի, չնայած այս խմորը դեռ շատ ջուր կտանի։ Թե Թրամփը չի հังստանում թե Բայդենը, եւ ի իմիջայելով ասեմ, որ ոշ, ոչ թե Բայդենն է ընտրվում, այ այս ամենի չէ ռեկովարելու է, է կամա, Հարիսը ա, իր հովանավորների հետ միասին, սաղ ամերիկյան քաղաքականությունը ես չեմ զնա խորանալ եւ ուզում եմ շատ սահուն տեղափոխվենք ադգիրաց Ռեկուր Բաքու, Ադրբեջան։ Ինչու եմ ես ուզում տեղափոխվել այնտեղ։ Մենք պետք է իմանանք, թե մեր թշնամին ինչով է այսօր զբաղված եւ ինչ է անում։ Իսկ մեր թշնամին շատ արագ անցել է կտրուկ գործողությունների, այսինքն ճանապարհները կառուցում, ապա ընդ երրորդ ճանապարհը կառուցում դեպի Շուշի, Շուշին հայտարարել են մշակութային կենտրոն դա Դիվանկա թավելե Ուդիներին։ Ա, այդ քարավալ տարածքներում որոշել է կառուցել միջպետական միջազգային գափուչապանիչների օթանավակայան՝ հույները գան այդեղաշոր ամբողջ աշխարհից եւ այցելեն այդ, այդ մշակութային կենտրոն շուշին հոսքը գնում է 1.5 միլիարդ ներդրումի մասին այդ ամբողջ տարածաշրջանը նրանք ցաղկեցնելու են, վերաբնակեցնելու են եւ այլն եւ այլն։ Այն ինչոր ճարվեց ամբողջ 30 տարվա ընթացքում մեր վայ իշխանավորների կողմից։ Տեսեք, ընդհանրապես երկու ամիս է պատերազմից անցել, Բաքուն դեռները քշտել է այդ կոպիտ բառնem օգտագործում եւ անցել է գործի։ Հիմա կասեք փողն են, նավթից, գազից փող ունեն, անում են այստեղ միայն գումարը չի, այստեղ միայն անկամ ցանկությունն ծանք է ամենակարևորը։ Նրանք ունեն ցանկություն եւ նպատակասլված գնում են այդ իրենց նպատակները իրագործելու։ Եվ դրա հետ մեկտեղ չեն հոգortալ, որ հաջորդը պետք է լինի Երևանը, ար, որպես իրենց արևմտյան Ադրբեջանն է եւ մնացած հայկական տարածքները ца իրականությունն է, որը կատարվում է Ադրբեջանում։ Նրանք պահում են մեր գերիներին պատանդիպես։ Շաբաթը մի 20-ից 30 գերի տալիս են, մնացածին պահում են, այն մնացածին էլ հայտարարում են հанցագործներ, նրանք հայжаրվում են իրենց ճանաչել որպես ռազմագերիներ, եւ այս ամենին չկատարվում է իլրություն իլ Հայաստանի կողմից։ Իմաստահուն ներթափանցենք Հայաստան եւ տեսնենք Հայաստանում ինչ է կատարվում։ Հայաստանում կատարվում է абսուրդ, քաոս։ Այսինքն Հայաստանը մատնված է անгорծության։ Այն իշխոր կատարվում է դա ի՞նչ է գալի կոճել որևէ ձևով, որևէ ձևակերպումով քաղաքական ցործ ընդհանրաց, որտեվ այդ պիսինը բացարձակապես գոյություն ունի։ Գոյություն ունի 17+1 այդ 17-ը Վազգեն Մանուկյանի կուսակցություններն են եւ մեկը այդ Նիկոլն է։ Դրա դրանով է պայմանավորված, ասում ենք 17+1։ Այս երկու ամիսը նրանք հլծվել են իրար միս ուտելու իբր մեկը մյուսին մեղադրելով, Նիկոլը ճիողնում, նախկիներ, նախկիներ ասելով, ես այսօր մի գախտնիկ եմ ուզում ասեմ, հուշ, հուշ, հուշ գախտնիկ, որ Նիկոլը ամենանախկինն է։ Եթե չգիտեք, իմանացեք։ Ուրեմն, երբ որ նա ասում է նախկինները, նա ամենանախկինն է, որտեղ մինչև Ռոբերտի եւ Սերժի Գալը, նա Լևոնի արդեն worth է գրված հոգեզավակներ։ Եվ երբ որ նա ասում է նախկիններ, նա այստեղ է ստում։ Ինչով է զբաղված այսօր Նիկոլը։ Վերջին թ ամենը տվյալներով, որ նա պետք է գնար Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին այս սուրբ zaXRկի կապակցությամբ, եւ այնտեղ ընդհանրում մեկ կին կինոռեժիսոր հայտարել էր, որ նա ցույցի տալու, որ նա մուտ գործի եկեղեցի նա վիճավորվել է դրանից եւ իր խոսնակը հայտարարում է որ Նիկոլը հիմա ինքն է մեկուսացված է եւ այստեղ իհարկե բարակապակությամբ տարածքալ է, բարակ, է անում ոչ թե մեկուսացել այլ մեկուսացված է մենք կարող ենք հասկանալ որ ինչ որ ուժեր իրան մեկ մեկուսացրել են՝ թա կլինի բաքուն, թե մոսկվան, թե այդ 10 ուժ կուսակցությունը չգիտենք բայց բարզում է որ այդպես չի վերջի տվյալներով այս տեսի ինֆորմացիա կա որ նախորդային Արարատ Միրզոյանը եւ մի, մի քանի աջակցաբորներ արդեն զզված նելելով այս իրավիճակից մտնում են իր ամոտ եւ պահանջում են որ նա հրաժարական տա այս ամեն ինչը վերջ դնելով պատճառաբանելով որ նրանք արդեն չեն կարողանում փողոց դուս գալ հանդիպ ման գալ իրենց հայհոյում են իրեն սփռնում են հնարավորsum՝ ալ ընդհանրապես երկիրը լքելու։ Ինչին Նիկոլա Չի համաձայնվում, խոստումներ է տալիս, առաջարկում է, որ նա պետք է գեներալների դրսուի ուժայինների հետ Պարետային ժամքը մցնի, ձորքերը կմցնի Երևան եւ Պարետային ժամքը կհատկանցնի եւ այլն։ Եվ նա այդ քայլին դիմում է եւ իպատիվ մեջ գեներալներին նրանք կտրուկ հրաժարվում են այդ հրամանը կատարելու։ Եվ Նիկոլը դրանից ուզված հա, հերթական անգամ մտնում է իր սենյակը եւ մեկուսանում է իր շշի հետ։ Սա է այսօրվա վայ վարչապետի կեցվածքը, որ նստած և ինչ, է եւ ինչ-ինչի է տեսակապված, բոլորը խոսում են նրա մասին, որ հունվարի 11-ին Նիկոլը պետք է մեկնի Մոսկվա მოსկվայից էլ այլ ինֆորմացիան տալիս, իբր Պուտինը, Պուտինի խնդրանքով Նիկոլը հիմա մեկուսացած է, քանի որ նա ավախենում է կորոնավիրուս վարակվելուց։ Նա հանտրել է Նիկոլին, որ նա մեկուս ինքն է մեկուսանա, որ այդ օրը դամսի 11-ին հանդիպելու ցանկahrt իրեն չվարակեն։ Եվ իհարկե, այդտիսի հայտարարությունն այդ էլ եղա, որ Նիկոլը իշխոր կորոնավիրուսով պայմանավորված մեկուսացվել է։ Այսինքն ինֆորմացիան շատ խայտաբղետ է եւ իրականությունը ջրի երեսի վրա է։ Ա ինչ, ինչու ինչու եմ ես դա այդպես ասում։ Նիկոլայսոր ցայտնոտի մեջ է։ Նա երևի չէր պատկերացնում, թե դավաճան լինելը ինչ է նշանակում, ի՞նչ հոգեկան ապրումների կբերեր այս իրավիճակը և ինչինն դա կհասցներ։ Երևի չեր պատկերացնում այս ամբողջ մասշտաբը։ Իսկ այնիշոր կատարվում է սա աղետալի մասշտաբներ են ընդունում։ Բացին այն է, որ հանձնվեց Արցախը, այո, ինչու եմ ես ասում հանձնվեց, որովհետև այսօր -որ մերա ուղիներ չկան, որ հայաստանցիները հաղորդակցվեն արցախցիների հետ, Արցախի հետ։ Այսօր էլ նրանք անվանում են դա Ղարաբաղ, այ ոչ թե Արցախ։ Դրա վառապացույսը այն է, որ Հայաստանի արտգործնախարար այցելում է Արցախ եւ ամիջապես Բաքուն նոթայ է ներկայացում դժգոհությունը հայտնում, որ դա անթույլատրելի է, դա պայմանավորությունների խախտում է, կոպիտ խախտում է, որ Հայաստանի արտգործնախարարը այցելում է Արցախ և հանդիպում է ունենում Արցախի նախագահի հետ, Արդղորձի նախարարի հետ եւ այլն։ Այստեղ մի փոքր կանգ առնենք եւ դիտարկենք մեկ հարց։ Արցախից մնացել են թാമածը, գիտեմ, 20 կամ 30% տոքոս, դրան համեմատ բնակչություն եւ ինչեւ հիմա այլ Արցախը ունի նախագահ, ունի վարչապետ, ունի խորհրդարան, նախարարներ ջիդեն 16 թե 17 նախարար եւ այստեղ հարց է ծագում ով է նրանց ֆինանսավորում նրանց աշխատավարձերը ինչով է նրանք գոյատեվում եւ ում են նրանք կառավարում եթե այստեղ դիտարկենք ռուսաստանին այո ռուսաստանը ինչ որ հումանիտար օգնություն ցուցաբերում է արցախին ականա զերծում է ա, Արցախի տարածքը, այնտեղ բժիշկներ են աշխատում, հազարից ավել մարդկանց մուշ օկլյուցիան են ցուցաբերել եւ այլն, եւ այլն հարցեր։ Բայց ով է այնտեղ իրական ղեկավարը։ Կոլիսյան խոսակցությունների հետ միասին, եթե վերցնենք այդ տեսանկյունից, այնտեղ ղեկավարը Վիտալի Բալասանյանն է։ Այսինքն Արայիկ հարությունանը աշխատում էր Վիտալի Բալասյանինի մոտ որպես Արցախի նախագահ։ Եվ Վիտալի Բալասյանը չի հոգնում հողորտելով հակահայստանյան հայտարարություններ անելու։ Ես առայժм դրան չեմ անրադառնա, նորիսկը վերադառնամ Հայաստան։ Ինչու եմ եսում Հայաստան վերադառնալ, որտեվ այն իրավիճակը, որը ձևավորվում է Հայաստանում, դա կորցանար արեր։ Ես այդ սայդ բարը շատ շուտ են շուտվայում ես սա օկտագորցել այդ քուջուջ բարը ուրիշ բան չեմ գտնում որովհետև արդեն հնացել այդ բարը աթորակը ադ ռիվ ոչ մի աթորակը ռիվ էլ չկա 17+1 բոլորն էլ նույն ծրագիր են կատարում այսինքն բոլորը գտնվում են ռուսական դիույթի մեջ ինչ է դա նշանակում ան тамները մեկ դիտարկում անեմ 3 3 թե 3-ի 4-րդ ռուսական հերոստա ալիկով Ժիրինովսկին եւ Սալավյով այսպես իմ երկխոսությունն էին տանում Ժիրինովսկին շատ երկար բացատրում էր որ նրանք հայերից արդեն ո, հոգնել են այսինքն այն ազդակները որ գալիս են հայաստանից դեպի ռուսաստան որ նրանք են ավելի ռուսամետ նրանք ավելի լավ կծառայեն ռուսի սապոգին քան сте մեկ այլ ուրիշը այն mec ուրիշն է ազդակու արկում ռուսաստանի որ ոչ ինձ հավատա ես ավելի լավ ձես կծառայեմ նրանք այդ կլոունադայից արդեն հոգնել են ինչը կարծեմ մի անգամ էլ արտահայտված պուտինը 2015 թվականին մեկ այらっしゃնորթին անվանելով կլոուն երբ որ խոս կգնում էր Սերժ եւ Գագիկ Ծառոկյանի դիմակայության մասին։ Այն ժամանակ էլ բոլորը կրկին հողում էին անում, որ Ռուսաստանից ունեն դաբրո։ Այս իրավիճակում շատ բարձր դարձն դառնում, որ Ռուսաստանը Հայաստանի երաշխավորը չի այլ ընդհանրապես։ Դա շատ բարձ երևաց Ուտինի հայտարարունից եւ ոչ մեկ անգամ, մի քանի անգամ, որ լինելով մեր դաշնակիցը լինելով Հայաստանը լինելով Հատքի եւ YTM-ի մեջ նա პარբերաբար հայտ, հայտարարում է որ Արցախը Ղարաբաղը դա անխակտելի մասն է Ադրբեջանի եւ Հայաստանից ընդհանրապես ոչ մի զենձուն չկա Հապկը պատրաստ ողջս ճանել մեր Հայաստանի ցամանները, բայց մենք ինչպես տեսնում ենք, Սյունիքի վրա ոտնձգություններ են կատարվում, Շորնոխից 12 ընտանիքներ, տներ հանձնվել են ադրբեջանցիներին։ Ադրբեջանցիներ ընդհանրապես, ոնց որ իրան ստանմեջ լինեն, գալիս են ինչ իրենց դուրը գալիս է, ասում են, սա մերն է եւ հակադարձող չկա, բացի տեղ, տեղի բնակիչներից, բայց քիչ տեղի բնակիչները ինչ անեն, եթե չկա պետություն, չկա կառավարություն։ Կառավարությունից ընդհանրմենը իրենց կաբինետներում, իրենց աթոռներին նստած հավաստիացնում են, որ այդտպիսի բան չկա, այս ամեն ինչը արվում է, այս ամեն ինչը հանձնվում է Հայաստանի լի ավելի ապահով լինելու համար, այսինքն հերթական լապշան է կախվում։ Բայց ոչ մեկ չիoverline հաճում գնել այդ սահմանամերձ գոտիները, որը հանձնվում է Ադրբեջանի։ Ժողովրդի այդ հանդիպել, իմիջալեզ դրա համար պոլոջիկե պետք գնել ադրբեջանցու ворճը, հանդիպել իր իսկ սեփական ժողովրդին, ինչպես հրճակելին Նիկոլ Ժողովուրդ ոչ թե ազգ։ Եվ դա չի կատարվում ընդհանමն է կաբինետներից հերքում են յուրաքանչյուր ինֆորմացիա ինչե սա նշանակում։ Սա նշանակում է, որ Աննա Հակոբյանն իհարկե արտահայտվեց, որ սա պայմանավորված պատերազմ էր, չգիտեմ, սա เลզվի սայթակում էր, թե ժողովրդին հասկացնելու համար էր այս պայմանավորված պատերազմը վերэс նրան, որ մենք այսօր պայմանավորված ձևով դալիս տա ենք տարածքներ։ Տեսեք, ես նոր շեշտեցի, ինչ է անում Բաքուն։ Եվ ինչ է անում Հայաստանը։ Հայաստանը ընդամենը կառավարության շենքի մոտ ռասպորկաներ են սկսում։ Մի այսպես ասած մոխրագույն mass-ը հավաքված, որոնք բողոքում են մեկ մի մասը պաշտպանում են Նիկոլին՝ պահանջելով իրենց երեխաներին, մյուս mass-ը անիցելով Նիկոլին պահանջում է իրենց երեխաներին և այսպես բոլորը մի նպատակի վրա են, բայց аниծում են տարբեր մարդկանց, տարբեր ցուսակությունների, տարբեր կլաների։ Ինչ ինչո՞ւ սա ստացվեց, որովհետև շատ հմուտ ձևով ազգին պարակտեցին Սևո Սպիտակի, Պիցայակերերի, և այսօր այլ ուժ գոյություն ունի։ Որովև մարդ չի համարձակվում քննադատություն անել առողջ քննադատություն, որովհետև միանգամից Իրանը գեգրանցեն պիցայակերների շարքերը։ Դա էլ մեկտեղ շատացել են բլոգերները, այսպես ասած, Նիկոլի Վկաները, կանանց տեսկով մեկը ագնոսներունի, որի գլխից մեծ է, մեկը Ալինա Անունով եւ բոլորը լծված են Նիկոլին արթարացնելու եւ մնացածին սեվացնելու։ Այո, հասկացանք 30 տարին <th>անվել էր եւ այլն եւ այլն։ Նիկոլը բացարձակ այստեղ մեrg չունի։ Եվ այս գཟվրտոցի մեջ վոտիտակ է գնում մեր մշակույթը, վոտիտակ է գնում մեր ազգը, մեր ազգ ինչու եմ ես ասում ազգ, որտեվ՝ ի տարբերություն Նիկոլի, որը չի հոգնում vorakել մեզ որպես ժողովուրդ, մենք ազգ ենք։ Եվ այս ազգը ոնցորթե ցանկություն ունի վերածվելու ժողովրդի իրար միս կրծելով, իրար կոկորտ կրծելով, իրար վիրավորելով եւ սոցցանցերում եւ փողոցներում ազգը բաժանվել է։ Բոլորը ոնց որ ոչի բան չեն տեսնում, չեն տեսնում իրական ճշմամիներին։ Բոլորը մեղադրում են Ամերիկային, մի մասը մեղադրում է Ռուսաստանին, մի մասը մեղադրում է Անգլիային բայց ոչ մեկ աշադրություն չի դարձում թե ինքը որպես ազգ ինչ է արել այս 30 տարվա ընթացքում եւ ինչ է անում այսօր։ Բազմիցս շատ քաղաքագետներ ես էլ նախորոք զուշացել եմս ապերազմից հետո, որ շատ շուտ սпасվում է հաջորդ ապերազմը այս անգամ Հայաստանի տարածքում։ Արդյոք մի番 արվում է այդ ուղությամբ գոնը դիմակայել այս երկրորդ պատերազմին, որը լինելո է Հայաստանի տարածքներում։ Մենք Ալիևին անվանում ենք ոչխար, իր բանակը ոչխարների հոտենք անվանում, բայց նրանք այսօր իրականություն դարձրեցին Արցախի գրավումը, Ղարաբաղի գրավումը, եւ եթե այսօր նրանք հողորտում են, որ հաջորդ է Երևանն է, հավատացեք, որ նրանք կլինեն իրենց խոսքի տերը որը մեծ դիվանագիտական կորպուսը, այսպես ասած։ Ալիև այնտեղից հողորտում է, որ կոնտրիբյուցիա պետք է վճարվի իրանց 50-ից 70 միլիարդ դոլար Արցախը շահագործելու համար հողերը, հանքերը եւ այլն։ Իսկ միթե մի չկա Հայաստանում գոնե 1 խելացի մարդ՝ ուղեղով, այսինքն պաշտոնյա որը կսկսեր այն խարոշցությունը կամ հակադարձելը, որ Հայաստանը կարող է 100-ից 150 միլիարդ դոլար պահանջել Ադրբեջանից։ Հենց միայն այն բանն է համար, տեսեք, Ադրբեջանը ծրագիր ունի իր ղախստականներին Արցախից վերաբանակեցնել Արցախում, եւ հենց դրա համար նա պահանջում այդ կոնտրիբյուցիաները։ Իսկ ինչու՞ մեր դիվանագիտությունը չի բարձացրում այն հարցը որ ժամանակին 18-ը թվականից սկսված Ադրբեջանը բնակեցված է եղել հայերով, այդ բոլոր հանքերը, նաֆտա հանքերը պատկանել են հայությանը։ Ադրբեջանը զավթել է այդ տարածքները եւ այսել 100 տարի նա օկտագորցել է մեր հողերը։ Ես դեռ շատ համեստիվ ասեցի 150 միլիարդ։ Բայց հակադարձող չկա ե� չեմ կարծում պատմություն իմացող չկա Հայաստանում։ Շատերը պատմություն գիտեն։ Պատմություն իմացողները դրա մասին բարձրաձայնում են, բարձրացում են, բայց այսօրվա իշխանությունները, քանի որ այո, նրանք բացարձակ դավաճանություն են գնում, նրանք ջուր են առել ぺրանները եւ այս ամենին չտալիս են չտեսնելու։ Դա իրենց չի վերաբերվում։ Նրանք Ա, հիմա պայմանական ասենք 5 միլիարդ հատ, 10 միլիարդ են վերցել դրա համար, թե 5 միլիոն են վերցել, իշտոր մի բան վերցրել են։ Բավական է ասել հողերը ծախել են Սերժը կամ Ռոբը, նրանք բոլորն են ծախել, սկսած Լևոնից։ Շատ հետաքրքիր է որ Նիկոլը խոս երբոր խոսում է նախկիններից, եթե նկատել եք, երբևից է չի օկտագորցել, չի մատնանշել LTP-ին, Լևոն Տերպետրոսյանին։ Իհարկե, ինչպես նա կարող է մատնանշել մի մարդու, որին հոգեզավակն է զավակն, հենց Նիկոլ Փաշինյանը։ Մի մարդու, որը հենց ինքն է դրել հիմքը Հայաստանի քանդման, այսօրվա իրավիճակին հասնելու։ Բոլորը անտեսում են Լևոն Տեր-Պետրոսյանին, խոսում են ընդամենը Ռոբի Սերժի Մասին։ Այս երկու միջանկյալ նախագահների մասին։ Բայց մոռանում են հիշատակել Լևոնին, որը գլուխ գործոցն է չակերտավոր այս դավաճանության ճթեվարկենք 94 թվականից այդ դավաճանական պայմանագիրը հրադադարը կնքելուց կապիտուլացիայի փոխարեն Ռոբերտ Քոչարյանին べるելը, հետո Սերժին եւ վերջական べるելով Նիկոլին, որը ավարտեց այն ծրագիրը, որը դրել էր Լևոն Տեր-Պետրոսյանը Եվ այսօր Նիկոլը վերադարձել է իր լրագրողական մասնագիտության։ Հոտվազներ է գրում։ Անգույն անշուկ ելույթներ է ունենում՝ մեღադրելով դեր միա դա հիմնական թեման է՝ նախկինները, նախկինները, նախկինները։ Ինչոր փաստաթղթեր է հնից կթ կտ, ման գալիս գտնում արխիվներից, ժողովրդի աչքն է մցնում, որ տեսեք նրանք են, այսինքն բոլորը ողավոր են բացի Իրանից։ Այսօր շատ հատկանշական մի հայտարություն արել Վլադիմիր Սալավյովը, որը իմ աշկի լուսը չի, գիտեք, Կրեմլի խոսնակն է նա։ Մեղադրել է Նիկոլին, ասելով, որ դու մեղադրում ես բոլորին, բայց դու առաջինը եկար եւ մասնագետ բարձր qualification ունեցող գեներալներին դու աշխատանքից հեռացրեցիր։ դու ոչնչացրեցիր մշակույթը դու բերեցիր այդ անթրաշ անթրաշ մանուկներին, թրաշամանուկներին, այդ ոչ պրոֆեսիոնալ կոպիթբարը օգտարձում քուչից, բուծած այդ կոնտինգենտը լծեցիր կառավարություն եւ parlament եւ այսօր դու մեղադրում ես բոլորին ռուսաստանին, ամերիկային, ֆրանսիային, բոլորին batim քո կառավարությունից, չէ՞ որ դու ես գլխավոր հրամանատարը հողորտ հողորտում էր որ քեզանից ավելի լավ գերագույն հրամանատար չկա։ Դե հիմա տեսեք, ես ձեզ ցույց կտամ։ Նա դա հայտարել էր պատերազմից ընդամենը մեկ օր առանց։ Հիմա կտեսնեք, թե ես ինչ գլխավոր գերագույն հրամանատար եմ։ Եվ ինչ կտարվեց այդ արանքում ինչու՞մ ես ասում բացահայտ դավաճանություն, որովհետև դավաճանները, որոնց նա մատնացույց էր անում, ոչ մեկ մինչեւ հիմա չպատժվեց, ցսած Դավիթ Տոնոյանից։ Եվ ամենա ցայտուն, այսպես ասենք, օրինակը՝ դա Քյար ամներ, ազգանն էլ մորացը արդեն այդ որը հայրել չունի։ Նախին ԱԾ-ի տնորեն այդ 29 տարեկան Լակոտը, այսպես ասած, նա մեղադրվեց դավաճանության մեջ, հերացված պաշտոնից եւ ընդհանրեն երկու շաբաթ առաջ նա նշանակվեց ղրկին պաշտոնի ՀԿԾ-ի պետի տեղակալ։ Դե արի ask ու միخه ընդհանցին, ինչպես դա հասկանանք։ Միգուցե այստեղ վարկած կա, միգուցե նա մտածում է, որ վաղը նա կհայտնվի մեղադրյալի աթորին, Եվ հատուկ քննչական կոմիտեն է այդ գործը վարելու, նա պետք է ունենա այնտեղ մարդ, որը կկոցկի իր հանցագործությունները։ Չէ որ մեր մոտ ընդունված է, ինչպես ապրելյանի քարոռիապատերազմի հանձնաժողովը ստեղծվեց 안դո Քոչերյանի գլխավորությամբ, որը կոցկես բոլոր հանցագործությունները այդ նույն ոճով նա մտածում է, որ հետագայում դեռ հետագայում նա նապո մտածում են որ հետագա պետք է ունենա դեռ ապագա պետք է ունենա նա տեղավորում է այնտեղ իր մարդուն որի վրա ունի կոմպրոմատ բարիսբոնի mashtով որը իր հետույքը կծածկի որովև խոչընդոտներից ուրիշ ձև սա հասկանալ հնարավոր չի նորից եմ ասում ինչով է զբաղվում մեր հանրությունը Բացահայտ ասում ենք, երկու, երեք ամիս ունենք ընդամենը ժամանակ գալու է գարունը, եւ մենք կանգնելու ենք թե տնտեսական, թե ռազմավարական թե կոլապսի առաջ։ Մի անզնավորություն էլ կա, որը կրկին աճկիս լուսը չի, բայց նա մասնագետը ամեն դեպքում՝ դա Հրանտ Բագրատյանն է։ Եվ եթե անգամ նա էլ չհասի, པարզ երևում է, թե ինչ է սпасվում Հայաստանին։ Այսօր արդեն գները Հայաստանում բարձրանում են առաջի անվտանգության ապրանքները գները բարձանում են, թանկանում են։ Տնտեսությունը չի աշխատում պայմանավորված կոവിഡ്-ի հետ։ Այսօր էլ հայտարարեցին, որ կոവിഡ്-ի հետ պայմանավորված այդ կարանտինը 6 ամիսել երկարացվում է, սա նշանակում է, որ տնտեսությունը կրկին սառեցվում է։ Ինչոր մի հատ ճիվախ ի քայլոների հետ որոշել է հայաստանը կորցանել եւ դա նրան հաջողում է որեն այդ մեր հայրենասեր գեներալները ու ժայինները այն մարդիկ ովքեր պարտավոր են այս ամեն ինչը կանգնեցնել ձեր պակալել այսօրվա այս տահակներին եւ կանգնեցնել այն հանցավոր գործընթացը, որը գնում է մենք չունենք անդիմություն չխափնենք դրան Ոչ, լուսավոր Հայաստանն ընդդիմություն, ոչ ԲՀԿ-ն է ընդդիմություն, ոչ էլ այդ 17 կուսակցությունները։ Նրանք մի կացայի թաֆոններ են։ Այո, այո, այդպես էլ կա։ Այդ 17 կուսակցությունները, որ կան, հենց այն նախկիններն են, ովքեր ում նշում է Նիկոլը, թալանել են այո երկիրը, դրյակներ են կառուցել եւ այլն։ Այսօրվա այդ +1-ը դա Նիկոլի իշխանությունն է որը կրկին թալանում է ապարքավաճառների տեսքով այսօրվա բյուջեն, այն աղքատիկ բյուջեն, որը գոնե այսօր պետք այդ գումարները ուղվեն դեպի ռազմավարությունը զարգացնելու, զենք ստեղծելու կամ բանակը կառխավորելու եւ այլն եւ այլն, բայց ոչ։ Նիկոլ այդ գումարները ծախսում է ոստիկանության վրա, որ իրեն այդ մի այդ մի ընտանիքին աջակց զով պաշտպանեն։ Այսինքն նոեմբեր եւ դեկտեմբեր ամիսներին ոստիկանությունը 3 անգամ աշխատավարձը վճարել ոստիկաններին, այսինքն լավ ծառայության համար։ Այդպեթե ուղարկվում է Մոսկվա գախտնի ճեւով եւ նրան գախտնի ճեւով պետք է ուղարկեն Բաքու ինչ որ պայմանագրություններ ձեռք բերելու համար։ Եկեք մտածենք, ինչի համար է այս ամենը գախտնի արվում։ Միգուցե ճիշտ է այն բանդումները, որ եղել են գախտնի հանդիպումներ։ Վանեցյանը միգուցե ճիշտ է, երբ որ ասում է, որ բանակցությունները սկսվել են Ալիևի եւ Նիկոլի Միչև եւ իշրտ թղթաբանությունները իրans մեջով գնացել, երբ որ նա անդիմացել է դրան, ասել է որ գնում է դավաճանություն, Վանեցյանին հանել են, գեներալ մայոր կոչում տալով և նրան փոխարինել է Նիկոլի Խորթականը։ Եվ այդ գործընթացը տարել են այդ դավաճանական գործընթացը։ Եվ այսօր էլ դա շարունակվում է ԱԱՀ-ի պետի տեսկով։ Եվ խոսք կա, որ ԱԱՀ-ը պետը ընտրել է, որ այդ խաբապազ ոքերի հրամանատարը, որ ադրբեջանցի է, նա իրեն դրամադրի հատուկ ինքնաթիր, որնա այդ ինքնաթիրով, որը ավ, ավելի ապաով կլինի Մեքնի Բաքու, ինչ որ գախտի պայմանագրություն անելու համար։ Իսկ ի՞նչն է այստեղ գախտին։ Ոորը խոսք կգնում է հունվարի 11-ին։ Մենք ընդհանրապես մեկ բան կարող ենք մտածել, որ ամսի 11-ին պատրաստվում է տորագրվել այդ այն բոլոր պայմանագրալավացությունները, որոնք եղել են բանավոր։ Ա, ստորագրվելու է սահմանների ճանաչումը Թուրքիայի եւ Ադրբեջանի, այսինքն ոչ միայն ամսի 11-ը ինչ որ Ադրբեջանը եւ Թուրքիան ինչ սահմաններ յուրաքանչյուր կկանգնեն կգravelեն, այդ ամեն ինչը կստորագրվի եւ դրանից հետո այս գյուգ ցած քարը անգամ 1000 հոկով մենք փոսից չենք կարողանալով հանել։ Ինչու է նրանք շտապում ինչ այս իրավիճակը կայուն ամսնելու պատճառով է նրանք շտապում ես նկատի ունեմ ամենեն նրանք ոկտեվեցին որ այստեղ անի իջխանություներ 트րամփ եւ բայդեն այս հակամարտությունը գնում էր գծվրտոցը նրանք շատ արագ այս պատերազմը սանզազերծեցին քեզոկացրեցին մինսկի խմբի համանախագահներին այսինքն ֆրանսիան եւ ամ, ամենեն Ռուսաստանի հետ միասին, ես կը կարկնեմ դա միասին, ոչ թե թույլտվությամբ այ միասին, դա արդեն ապացուցված է։ Որ Ռուսաստանը հենց երրորդ կողմն է եղել, ոչ թե մենք երկու պետության դեմ ենք պատերազմել, այլ երեք պետության դեմ։ Հենց որոնցից մեկը մեր դաշնակիցն է, որը 10 միլիարդի զենք վաճառեց Ադրբեջանին եւ ներկայան մեր մեզ դաշնակից, իսկ մեր քելօքները, թափոնները դա հայտարարում են որպես բիզնես բիզնես է անում են։ Եվ այդ 10 միլիարդը Զենքը օգտագործուয়েছে մեր 6-ից 7000 զոհեր ունենալուն եւ 10000-ից 10 ավելի հաշմանդամներ ունենալու։ Եվ այս իրավիճակից օգտվելով նրանք շտապում են այս ամեն ինչը ամրապնդել, որովհետեւ եւ Ֆրանսիան, եւ ԱՄՆ-ն հայտ են ներկայացրել, որ հինգ նորոշման հարցը պետք է մինչև վերջ գնացվի, այսինքն պետք է վերադառնան Մինսկի խմբի համանախագահաների ձևաչափի բանակցություններին։ Նրանք պահանջում են Ղարաբաղի դեմարկացիա սահմանների زورքերի դուրս բերում Արցախից եւ այս ամենն ինչը ադրբեջանի, ตุրքիայի եւ ռուսաստանի ձեռք չի տալիս։ Ինչու՞։ Որովհետեւ եթե այս, այս ամենն ինչը արվի նախ եւ առաջ ռուսաստանը իր խաղապահներով պետք է չəkվի այդ տանածա շրջանից ինչը նրանց համար անհնարին է որովհետեւ Հազիվ իրենց 100 ամյա երազանքը կատարվել է նրանք տեղ հարվել են որպես խաղապահներ ադրբեջանը 30 տարի լսելով մենք եր, որ իրանց ոչխարենք անվանում Հազիվ նա հասել է ռևանշի նրանք էլ դրա չեն գնա Թուրքիան իրեն հրճակել է օրենքներից դուրս նահարահարում հա է այստեղ կամ այնտեղ ամբողջ տարածաշրջանում պատերազմներ իր նպատակը ոնցորթե իրագործում է, է մեծ Թուրանի քարտեզը իրագործում է եւ նրանք ուզում են անտեսել Ամենեի եւ Փարիզի Ֆրանսիայի այս պահանջները Իմա կրկին կարող ենք նստել եւ ընդհանմամեն մի կողմից նայել այն, ինչ է կատարվում, այսինքն ռուս-թուրքական Ադրբեջան մի կողմն այլ, այլ ամենայն ֆրանսիան ինչ են անում ձերքներս ցալած նստենք եւ սпасենք թե որ կողմից տակ քամի կփչի Հայաստանի վրա։ Ինչի իրավունքը մենք ճունենք։ Ռուսը գնում է նրա մասին, որ այսօրել ամենայն եւ ֆրանսիան բորդորում են եւ անգամ Պուտինը մեկ անդմեջ հայտարարում է դուք ինքներդ ինչու չեք ճանաչում արցախի անկախությունը այս հարցը միշտ օթիմեջ է կախված եղել ամբողջ 30 տարին եւ համ առօրեն բոլոր տեսակի նախագահները ես իրան տեսակ եմ արդեն անվանում այդ հարցը թողել են ակայնների հետեւ եւ գնացել են միայն արցախի անկախությունը ճանաչելու այսինքն այո ճիշտ է որ Արցախը շուտով ունի ծերոշված եղել ծախել, բայց նորից եմ ասում, դա գալիս է Լևոն Տեր Պետրոսյանի ծրագրից։ Նիկոլը իզրափակեց այդ ծրագիրը։ Անդամեն մի փոքր, այսպես ասենք, շեշտադրում դնեմ, թե ինչ է կատարում հենց այս պահին։ Բոլորովutel գիտեք որ այն տարածքները 7-ը շրջաններից որ տարհանվեցին Արցախցիները նրանք այսօր տեղավորվել են Հայաստանում շատ քիչ մասն է վերադարձել Արցախ եւ այստեղ այսպիսի մի արշավ է սկսվել բարե բարեգութական այսպես ասենք ճակերտավոր դրամա հավակներ են ուզում կազմակերպել ի օկնություն վերաբնակեցնելու արցախցիներին հայաստանում իրենց համար բնակարաններ կառուցել, իշխոր նպաստավոր ծրագրեր, գումարներ եւ այլն եւ այլն։ Սա կրկին դավաճանական ծրագիր է, որին պետք է մեր հանրությունը կտրականապես ասի ոչ, հատկապես փյուրքը ոչ մի լումա չներդնի այդ ծրագրին, բացատրեմ ինչու։ Որը հետեսա հաջորդն է այն դավադիր ծրագրերից Արցախը դատարկել՝ պատկերացրեք արցախցիներին գայթակղում են այդ տներով, այդ օкнаցներով։ Արցախցիները իրենց անվտանգության համար կտեղափոխվեն Հայաստան, Արցախը կդատարկվի եւ Ադրբեջանի, այսպես ասած, յերազանքը կկատարվի։ Ինչ է իմիջայլոց ասեմ, Ռուսաստանին բացարձակապես ձերք չի դալիս։ Ինչու՞ Եթե Ստեփանակերտուն ոչ մի հայ չի մնա, նրանց խաղապահ լինելը այնտեղ դառնում է ավելնորթ։ Չկա Արցախ, չկա հայեր, եւ խաղապահ լինելու կարիքն է ինքնիստիկյան վերանում է։ Ոստի նորից եմ ուզում կոչ անել բոլոր սփյուրքահայերին, բոլոր գիտակից մարդկանց որևէ այդպեսից ծրագրին չմասնակցել եւ որևէ լումա չհատկացնել այս դավադիր ծրագրին այո կարելի երաշխավորել կարելի օկնություն ցուսաբերել այնmarkedans ովքեր վերադառնալու են արցախ եւ բնակվելու այնտեղ ազգը երբեք արցախը հայաստանից չի բաժանելու այս իշխանությունները Լևոնի ասածի պես այդ բերը իրան, իրենց իրենց ասում են որ այդ բերը իրենց սովերից կցացին նրանք ազատվեցին Արցախից բայց այդպես չի չի ստացվելու որովհետև բոլոր տավալները կան բոլոր նախադրանները կան որ հայազգը իր մեջը ուղելույ է վոդկի է կանգնելու չգիտեմ որ տաշնակցի շնորհիվ թե որ աստղերի համաստեղության բարենպաստի չոր պայմաններ կստեղծեն, բայց մենք կրկին Արցախի հետ ենք վերցնելու եւ մեր բոլոր հողերը հետ ենք վերցնելու։ Այդ ամեն ինչի նախադրալները կան, եթե մեր ազգը ուշկի գա։ Դուրս գա այդ գծվրտոցից, իրար կոկորտ կրծելուց, այս վայ բլոգերներին լսելուց, ուղակի շշմում ես, զարմանում ես։ Դա այստեղ թե ինչ որ չի գիտեմ որտեղ բլոգերներ դուս են գալիս տասնյակ հազարներով լսողներ ունեն ինչ որ աղանդավորներ որոնք խարոզում են ուղակի աղանդավորություն են խարոզում եւ խարոզում են Նիկոլի Հիսուս Լինելը Լորջայ կասում այս իդիոտությունը երբ պետք է վերջանա մենք հայրենիք ենք կորցնում իսկ ազգը ժողովուրդը դա ազգ չի հենց այդ ժողովրդի մի, մի մասն է որը նստած Facebook-ում հենց Երևանի մեջ իրար գոկորտեն կրծուն շատ հոยากապ ծրագիր էր իրագործվեց բաժաներ որտիվես եւ մեր ազգը կուլ գնաց դրան բաժանվեցին սևերի եւ սպիտակների բիզայակերների, ռոբակաների, սերժականների եւ ամբողջ քաղաքական, այսպես ասած, ճակերտավոր էլիտան համարվում է այդ նախկինները։ Ուղակի մարդ ու սրտխառնոց է գալիս, երբ որ այդ 17 Generation-ը Նիկոլը կոչում է էլիտա։ Ենա պատկերացեք հեգնանքով չի ասում, որովհետեւ նա, նա ստեղծեց այդ անդիմությունը։ Միտումնավոր 2.5 տարի հողորտալով, որ նրանք талант չեն, նրանք պետք է դատապարտվեն, լումալումա պետք է բերեն, բայց նա միտումնավոր, նպատակասլված նրանց սարկեց անդիմություն, բարձացրեց, վերակենթանացրեց եւ նրանք ձեր зерքի բռնած մյասին տապալում են Հայաստանը։ Այսկանից հետո այս 17-նél +1-նél կրկին նայում են ռուսաստանին որպես փրկիչ իրենց հայացքներն ընտեղեն այնտեղ են ժողովուրդ ջան սիրելներս հարգալիներս ինչքան պետք է ռուսաստանը մեզ ծծի ձեզ ծծի որ դուք հասկանաք որ ռուսաստանը մեր փրկիչը չի որ նիկոլը հիսուս չի որ վազգեն մանոկյանը այն անznavorությունը չի որը պետք է հայ ազգին փրկի Նա ճի է ընդանուր վարչապետը։ Բոլորի մոտ այդ հարցն է՝ իսկ ով, եթե սրանք չէ, ով այո, ստեղծվել է այնպիսի մի Vacuum, որ ամբողջ Հայաստանում ընտրություն չկա, կամ պետք է լինի Վազգենը, կամ Սերժը, կամ Ռոբը, կամ Նիկոլը պետք է մնա իր տեղում։ 10 միլիոնանոց ազգի մեջ չկա մի ուժ որը կարող է գրեթե կանգնել իշխանության եւ այս փոսից, այս քաոսից Հայաստանը հանել։ Շատ sıխալվում եք։ Կան։ Ես մի շեշտել եմ, դա ազգային ժողովական բևեռն է։ Այս այն քայռուս, քարրուսն է, որտեղ հավակված են ազգին նվիրյալ, մասնագետներ, քաղաքագետներ, հայրենասեր մարդիկ։ Ոայս նրանք այսօր լուսанսկի մեջ են հայտնվել Նիկոլի Թեթև Ձերկով։ Նրանց մասին խոսք չի գնում։ Բացարձակապես Նիկոլը նպատակասլված մատնանշում է միայն այդ 17 կուսակցությունը։ Եվ ժողովուրդը հրճվում է դրանով, տեսեք ասում եմ, ազնիվ մարդա, ինչեւ հիմա այլ նրանց տաղանդ չի անվանում։ Մինչեւ հիմա այլ հողորտումա որ նրանց պետք է ձերպակալի, դատապարտի, չգիտեմ ինչ։ Ուակի ցավը պատճառում, որ մեր ժողովրդ այս 30 տարվա ընթացքում այս աստիճանի դեգրադացվել է եւ թույլ է տվել, որ իրան խափին եւ հիմարացնեն։ Որտարվում են այսպիսի մանիպուլյացիաների, ինչ որ ալինաների, ինչ որ, չգիտեմ, բլոգերների բարբաճոսներին, որոնք նստում են 10-ից 20 անգամ են, 20 -50 -50 1 ժամ բարբաճում են եւ հավաքում են 20-30-50 հազար դիտողներ միթե մենք այդ ազգն ենք այո միտումնավոր նպատակասլված աշխատեցին այս 2.5 տարվա ընթացքում հայոց լեզուն հանեցին դպրթությունից պակասացրեցին կրոնի վրա հարցակումներ արեցին կյանքի խոսքը այդ աղանդը մծրեցին տրանսգենդերներին փչացածներին այլասերվացներին բերեցին լծեցին հայաստան Շարունակվեց այն միտումը, որ Հայաստան Սփյուર્ક այդ հարաբերությունները չպետք է ամրապնդվեն, Ռուս Սփյուર્કը այդպես էլ մնաց դիտվել կթան կովի ղարկավիճակում։ Այնիշոր 2.5 տարի առաջ մենք նախաձեռնեցինք այստեղ Սփյուર્કի հարկ tax, Սփյուર્કի միավորման իրաونکների եւ պարտականությունների այսպիսի հարց բարձացրեցինք, այդ հարցը առաջ չգնաց։ ասում են մոսկվան չի թողում։ Ժողովուրդ, երբ ենք մենք սկսելու մեր ուղեղով ապրել։ Մոսկվան շատ բան չի թողի։ Մենք ինքներս պետք է մեր իրավունքները վերցնենք մեր ձեռքը։ Այն քարոշցությունը, որը կատարում է Ադրբեջանից այս 30 տարիվա ընթացքում, բոլոր ստերով տեսնում եք նրանք կարողանում են։ Մենք չենք կարողանում մենք շատ հպարտ ազգ ենք նիկոլը հայտարարեց այս 2.5 տարվա մեջ հպարտ քաղաքացի հպարտ քաղաքացի մենք այնքանով ենք հպարտ որ մենք չենք կարող կեղծի կանել այսինքն անգամ կեղծի դեմ չենք կարողանում ճշմարտությունն ասել եկեք մենք էլ խոսանք մենք էլ ասենք ամենը մերն է Չորթե մենք ամենահին ազգն ենք, եթե փորփրենք եւ միգուցե 콜럼բուսից առաջ Ամերիկայում հայ ա եղել։ Եկեք պահանջենք Ամերիկայի նահանգներից որևէ մեկը։ Ինչու 100 տարի առաջ ստեղծված ինչ որ Ադրբեջան կարող է հողորտալ, որ անկան Վրաստանն է, Իրանսը, ամբողջ Հայաստանն է, Իրանսը եւ այլն, մենք չենք կարող ասել, որ ընդհանրենք Ռուսաստանը ես ինչ մի տարածքը մերն է։ Կամ հրոմի, այսինքն քաղաքմենը, չէ՞ որ Տիգրան Մեծի ժամանակ մենք ամբողջ աշխարհին տիրակալ դիր, ենք եղել։ Այդ դիվանագիտությունը չունենք։ Եվ գնալով մենք փոքրանում ենք, փոքրանում ենք եւ սկսում ենք ընդհանրեն ինչ ուտել իրար։ Եկեք ուտենք ուղակի վաղը այդ ես խոսքը հղում եմ հայաստանցիներին։ Երբ որ կգան ձեր տներից ադրբեջանցիք Երևանի մեջ կհրավ իրենց դուրս գասեն այս շենքը իմն է։ Այս համերգային համալիրը իմն է եւ այլն այն վաղ չբողոքեք մեгаաուր ման չգաք ամենից Ֆրանսիայից կամ որևէ մի տեղից։ Այն ժամանակ էլ երևի ասեք նախկիններն են ծախել այս շենքերը։ Բավական է։ Այո, առաջին նպատակը այսօր մեր գերիներին հետ բերելն է։ Այո, առաջին նպատակն է մեր զինվորներին, ովքեր անտառներում դեռ կան, ողջ են իրենց բերելն, է, բայց իր anthrac-ով ոչ մեկ չզբաղվում։ Իշխանությունների պետքը չի։ Այո, արդիական է այսօր Նիկոլից եւ իր 80 քայլ առածներից մեկ րոպե առաջ, առաջ ազատվելը։ Այո, հրատապ է այսօր համերաշխության կառավարում, ժամանակավոր կառավարություն ձևավորելը եւ պատրաստվել ընտրություններին, ոչ թե այս սցենարով, որը Նիկոլնի առաջարկում, որը դա ամենը ժամանակի ձգձգում է իր համար։ Ոչ, այդ ընտրությունները պետք է լինեն առանց Իրան եւ առանց այդ 88 հայ լարացների, որտեղ նրանք բացահայտ թշնամիներ են մեր ազգին մասին այն, որ պրոֆեսիոնալ չեն, նրանք ուղղակի նորից են այդ բարոկտա գործուն քուչի ծերված անձնավորություններ են, չտեսներ։ Որոնք ծնվում են այսօր, անգամ այսօր այս իրավիճակում մեր սփյուռքի ուղարկած գումարներից ապահով աջակցներ են ստանում։ Եվ քաղաքապետարանը, եւ իշխանությունը, եւ կառավարությունը, եւ այդ նույն հայերած 88 հոգին։ Նրանք պետք է մասնակցեն։ Այդ ընտրություններին չպետք է մասնակցեն այդ 17 կուսակցությունները, այո, որովհետև նրանք իրան սպառել են։ Այո, նրանք Իրանում անցյալն նախկիններ են։ Պետք է կան նոր ուժեր։ Եվ այս ամենին չի պետք է մասնակցի Սփյուրքը։ Դրա համար այս ժամանակավոր կառավարությունը շատ արագ պետք է փոխի համանadrությունը։ Խավրիցի Ես հավակնություն չունեմ որևէ պաշտոնի հայաստանում եւ դեռ դեռ հարցական էս հայաստանը վերադառնամ թե ո՞չ հանգարչի մտած եք իմ համար એમ ասում բայց փորքուն կամ մեծագույն մասնակիցներ ովքեր կարող են գալ պաշտոններ գրավել լինել հայրենասեր լինել մասնագետ եւ այս քաոսից հանել հայաստանը Դรามար հարկավոր է ընդհանրության մեջ մի քանի փոփոխություն անել, վերացնել այն պատնեշը, որ դրված է, որ 5 տարի պետք է գա Հայաստանում ապրի, երկրորդ քաղաքացուց պետք է հրաժարվի, որ 5 տարի հետո կարողանա ընտրությունների մասնակցի կամ ընտրվի, այդ դրույթը պետք է հանվի եւ ընդհանրապես Հայաստան Սփյուռք կապը պետք է ամրապնդվի իրական հիմքերի վրա, ոչ թե միայն ֆինանսական կթու կոവിഡ് էսկով Փյուրկը պատիլյարժեք մասնակցի Հայաստանի սահ, որ երրորդ անգամն եմ ասում բոլոր գործառույթներին թե բանակի կազմավորմանը, թե տենտեսության, թե քաղաքականության առանց փյուրքի չի լինի։ Չնեղanak այո Հայաստանում այսօր դեգրադացված mass-a ունենք։ Այո, փյուրքի մասնագետներն են պետք ովքեր այստեղ կարտություն են ստացել բարձրագույն հաստատություններում։ Առանց փյուրքի ներգրավածությամբ դա չի լինի։ Եվ այսօր մի շեշտադրում եմ ուզում դնել, մի տենդենց է գնում այստեղից Լոս Անջելեսից, ոմանք արդեն հարց են բարձացնում արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն ստեղծելու լուրջ է կասում։ Ես խոսքս դիմում եմ այդ նորաթուղ ստեղծողներին։ Այդ կառույցը արդեն կա 2011 թվականից։ Ինչور մեկը կանգնում էլ Դիոպատոսյանի աર્ચեվ մենմենակով ծայնագրությունն է, մեն է անում, որ գիտեք, փայլատակում է իր մտքի փայլատակում է առաջացել, նա որոշել է ստեղծել Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն, այո, որը հետև պետք է բարձացնել Արևմտյան Հայաստանի հարցը։ Հարգելիներս դրանով զբաղում է Արապապյանը շատ շուտվանից դրանով զբաղում է արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը որը ստեղծվել է 2011 թվականից եւ ն, նոր կարուսներ ստեղծել, այսինքն նոր հեծանիվ ստեղծելու կարիք չկա։ Այո, գալիս է Սևրի պայմանագրի հարյուրամյակի օրը։ Երկրորդ վարկանստն է հունվարի 11-ին Նիկոլայցը Մոսկվա այդ պայմ, պայմանագիրը չեղարկելու, որը կրկին աղետ է մեր հայերի համար, Հայաստանի համար։ Այն խաղաթուղթը, պատկերացեք Ադրբեջանը այդ մի սիմի խաղաթուղթ ունենալ, որը կոչում էր Վուդրո วิլսոնը իրավարար วจիր, ինչեր նրանք կանեին։ Եվ ինչ չարեցինք մենք, այսինքն մեր իշխանությունները, մեր դավաճան ապիկար իշխանությունները։ Ինչպես նկատեցիք, 2.5 տարվա ընթացքում երբևիցե նրանք Վուդրո วิլսոնի անունը ընդհանրապես չտվեցին։ Դա ոչինչ զարմացնում։ Նրանք ընդհանրապես Սևրի պայմանագրի մասին չխոսեցին։ Այսօր Նիկոլը հողորտում է որ հանրապետ, հանրապետական կուսակցությունը Նժդեհի անունը վերցրել էր, բայց լրիվ հակառակ դեր անում, ինչորանում էր Նժդեհը։ Իսկ դու ինչ արեցիր Նիկոլ։ Դու ինչ արեցիր։ Դու լրիվ հակառակ դարեցիր Նժդեհի, որ ազատագրել էր Սյունիքը, դու այսօր հանձնում ես Սյունիքը։ Դու ադրբեջանցիներին եւ թուրքերին ճանապարհ ես տալիս իրար միանալու։ Եվ դա անվանում ես որպես անվտանգություն կամ տնտեսության բաղադրիչ, քո ֆինանսների նախարարի միջոցով Քերոփյանի, որը հողորտում է, որ նոր շուկաներ են բացվում, մենք կգնանք Ադրբեջան արևտուրանելու, ադրբեջանցիները կան մեր մոտ արևտուրանելու եւ այսպես մենք կարծաշություն կանենք, քիրվայություն։ Դե չեմ կարծում նրանք այդքան կարճապես են որ ընդամենը տեսնում են ֆինանսական օկուտները կոպիտ ասած կամ իրանք են իրաց եշի տեղ դրել կամ ազգին են դրել եշի տեղ չեն բարձրացան նրա մասին որ նրանք աջակցում են մեծ թուրանի գազամորմանը ստեղծմանը ես եղե ընդամենը 1 հույս եմ տեսնում մինչև Հայաստանի վրա հարτσակումը ին վերլուծականներով այսպես պատերազմ է սպասվում Թուրքիա եւ Հունաստանի միջև Կիպրոսի հետ եւ այստեղ է որ Թուրքիան իր աթամները պետք է կոտրի եւ արդեն չեմ զարմանում թե ինչու դեռ 5 ին ամիս առաջ դրա մասին խոսացել են քոալիցիա էր ստեղծվում Կիպրոս Հունաստան Լիբանան այն պետությունների, որոնք պատրաստ են դիմակայել Թուրքիային, ինչու Հայաստանը չէր մտնում։ Պարզ է, որ Հայաստանի իշխանությունները պատրաստում էին այս դավաճանական ծրագիրը եւ նրանց ի սպառ չեր հետակրում այդ կոալիցիան։ Գոնե հիմա հարկավոր է խելք հավաքել, մտնել այդ կոալիցիայի մեջ եւ օգտվել այն հնարավորությունից, որը կստեղծվի Թուրք հունական Գիպրոսյան պատերազմից։ I think and կարող եք օգտներ։ Այո, այս տարածաշրջանը նմանացվում է երրորդ համաշխարհային պատերազմի սկզբին։ Ինչպես գիտեք, ԱՄՆ-ի զինվաճույրներ նավատորը գտնվում է Պարսիկ ծովում, եւ ամենայն հավանականությամբ խոսքը գնում է, որ կարող է հարվածեն Պարսկաստանին։ Դրանը պատրաստ Թուրքիան, դրանը պատրաստ Ռուսաստանը։ Անգլիան դեռ չգիտենք, բայց ուղությունը, առաջին ուղությունը գնում է դեպի ունաստան եւ Կիպրոս, Թուրքիայի միջոցով։ Հարկավոր են բարձր բարձր մակարդակի քաղաքագետներ, որոնք կվերլուծեն այս իրավիճակը եւ ցույց կտան այն ուղիները, որտեղ Հայաստանը կգտնի իր ուրույն տեղը հողի իր մեջը եւ այնիշորիս գրծից ասացի մենք դեր հետ ենք ելելու եւ արցախը եւ այն հողերը որ այսօր ադրբեջանցիները ուրախությամբ շփշվасնելով վերցնում են որը եթե չկա իշխանություն բանակը մատնված է անгорծության անգամ բանակն են այսօր աշխատում պարակտել այս նույն նախկինների եւ նորերի այդ գծվրտոցը արդեն մտնում է բանակ։ Այնտեղ էլ են սկսում պարակտել, ինչը լավ բանի չի բերի։ Եթե այս ամեն ինչը շուտապուտ չկանգնի, կրկին եմ ասում, կլինի աղետ։ Բայց հույս ունենք, այսօրվա Սուրբ Օրով, Զատիկի օրն է, Ասու օռնության օրն է։ Այս Սուրբ օրով մենք ուզում ենք լծվել հույսով, որ մեր հայ ազգը հազարամյակներով եղել է, կա եւ կլինի։ Չեմ ուզում անառադառնալ թե ինչོས་ զբաված խորթարան այն խուճուջ-խուճուջներով, խուջուչ, որ Նայրազ Զորաբյան ինչ-որ մի հատ ժեղ բար օկտագորցեց երկու օր խորթարանը, դա էր քննարկում, ընդհանմենը նրան այդ հանզա ժողովի նախագահի պաշտոնից հանելու։ Ես այդ բարը չեմ ուզում օկտագորել ważajo mer hayastani mi hatvatsi masin qarile asel vor ait hatvats enthamena degradatsvats e martik ushki yekek havakhek dzes a antruntsyun arek duk sirumek hayrenik tesirumek nikolin duk sirumek hayrenik tesirumek ait 17 kusaktsuner a antruntsyuna mer bolorin ne չկա փրկիչ բացի Հիսուսից ոչ Նիկոլնա Հիսուս ոչ Լևոննա Հիսուս ոչ Թրամփը ոչ մեկ մեր փրկությունը մեր հավական ուժի մեջ է ուշքի եկեք միած զարդնենք տեսեք ով ਆ մեզ փարակտել եւ անցնենք գործի որտեւ մենք կօգտստում ենք հայրենիկ, որը իր աունքը չունենք Ես չեմ կարծում, որ ձեր մեջ կա որևէ մեկը, որը ցանկանում է կիսել այն ճակատագիրը, որը կիսեցին ասորիները, իեզդիները, քրդերը եւ այլ ազգեր, ովքեր ունեին հայրենիք, բայց իրենց ཐུལ་ամործության համար կամ անխելքության պատճառով կորցրեցին։ Ես կարծում եմ, մենք այդ ազգը չենք եւ մենք կգնանք այս տարի դեպի հաղթանակ։ Այսքանով ավարտում եմ Կրկին Ձեր նոր տարին շնորհավոր, ծուրտ զատիկնել հետը։ Կհանդիպենք հաջորդ հաղորդաշարում բարի գիշեր